Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման կենդանիները, մի խոսքով գնացինք առաջ. Հաղորդման հովանավորն է Կովկաս ռեստորանային համալիրը, Կովկաս, կովել կմնաս. 2 ագրավս ես մի քիչ ցածրից թռնելուց եթում են կողքից մեկը լես մի ագրավը տենում է դեմը տրուբայա գորում է արազ գուշ տրուբեն են մեկազ մա ուրա բեն Օթի մեջով 2 հատ մոծակ թռնելով եթում են մեկը լես մեկը ընդնում է ֆռումս մար այդ խինգարս մար աշկես ճանջ մտավ Մրջունն ու փիղը լավ ընկերություն են իրար է տանում, ովշը մի օր սրանց տանում են պատերազմ, ես կռիվը սկսում է թշնամին, ես սկսում է կրակել, մեկ էլ ես մրջունը գոռում ասում է, փիղ, փիղ, շուտ արա մտի հետևս, քանի պուլ են քեզի չի կպել. Արմատ հարուստ մարդ հետում է թութակը առնում, ես թութակն է մենակ մի հատ բար գիդի, ա կարում է ասի կանեչն է, վերջը, մի օր ես մարդը պտի տեղ է, թե ես թութակին ասում է կարաս չէ տիրություն անես տունը միջև եթամ գամ, ես թութակն ասում է կանեչն է. Ոշմ, էսի հելում է ոտը քաշում ու մի 20 րոպե հետո գողերը մտնում է սրանց տուն, տենում են թութակը ներսնա։ Արա ասում են դրա փողերը ուր դեյա, սեյֆի մեջ ես, թութակն ասում է կանեչն է։ Ասում է բա ոսկեղենը բան էլի սեյֆի մեջ ես, ասում է կանեչն է։ Ասում է գողը ֆռում ասում է, արա դու կարող է խաբում ես, ասում է կանեչն է։ Արես գելը նապոյին տենում ասում է, նապո, արի մոտը ստանական առախկա, արես իմ հետ վերջսնենք իրար է, արես նապոն գալիս է խմում են, ծխվում են, անջտվում են, ես նապոն ասում արա գել վատ եմ նատուրի, էդ համնատ գետի ապը ջուր խպեմ էլ եսի ստզվեմ էլի, գելը օգնում է նապոյին, ասցնում է գետի ապը մեկ էլ որսորդը կրակում է նապաստակին, ես նապաստակ ասում արա գել հորը սարև փոխանակ դզվեմ ավելի եմ վատնում Արես էշը ոպշմ ոսկե ձկնիկ աբրնում, ոսկե ձկնիկն ասում է ցանկություն պայ կատարեմ, արես ասում է ցավը տանեմ, ես օրինակ էշն եմ, ուզում եմ մեր այբուբենը սկսի էտ առով, ատ առը տանենք էտ առի տեղը, էտ առը բերենք ատ առի տեղը, տենց կլնի, արես ասում է ցավը տանեմ, ես ինչ ապուշ բան ուզիր ասում է, էտի հնարավոր չէ արա մեսրոպ մաշլոցը տանջվե գրել ա տենց հնուց եկել ես, տարերով գալիս ես, ո՞նց է տարերի տեղը փոխեմ Արա ասում է վատը սրա ջանդմին փոխես, մեկ այն զավանակել են ասում։ Ստվեն գալի հոր ասում է պապ, էտ էլի հեկտարներով հողեր ես վեկալ է, որ մշակես, ասում է հա տղա ջան, դուր որ դուց իմացար, ասում է հենա ձին գնացի հայաթը կախվելը։ Արմատ որսորդ ոպշում գնում է որսի ես գելին է հանդիպում, արմատ կրակում է ջոգում է չկպով, ես գելին է հետա կրակում, արը զարմացած զարի ժատանում մի ատել է կրակում, էլի չի կպնում, ես գելը ֆռում մի ատ կրակում է, արը չի ջոգում ասում արը սիշ մոմենտ է, գնում մոտիկանում տենում է աբարոտկի գելն է։ Մեկ է էլեկտրիկա կանչում, ոպշում 2 հատ է թութակա ունենում էլի, ես էլեկտրիկը գալիս է տենում ես թութակները կլետկի մեջ են, ասմա թութակներ ջան կարող է իմանակ ես ռազետկի մեջ հոսանք կա թե չէ, ես մի թութակն ասմա չէ հոպալ հոսանք չկա մեջը, արա մատրեք կոխումը մեջը տոկը տալի սրան սպանում է, ոպշում ես մի թութակն ասմա արա խի խապիր էտ մարդու սպան իր ավայտեղը, մա լավ արի ապե բա դու խիր մենակով գնացե պրագուլկի Արես երեխին իր համար ջրաշխարում լողանալուց ալնում, մեկ է կոկորդիլոսը գալի ասում է, հեսը քեզ կուտեմ, արա, ես երեխին ֆռում ասում, արա չես կարա դու ինձ ուտես, դու ռեզինից կոկորդիլոս ես, ես կոկորդիլոսը ֆռում ասում, ռեզինից հերը տա, որ քեզ մի կանգար ներքև այիչացրել, արա ասում այ մարդ երեխուն թազա բոթազա պետքները մաշվել են Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, ինչ վաղը։